Երևի մի քանի ամիս առաջ առաջին անգամ հանդիպեցի Դավիթ Յանի հետ, ում հետ մեր խոսակցությունը, ասենք հեղափոխական ազդեցությունն է ցավ իմ վրա, ու այդ խոսակցությունից ես հասկացա, որ անհրաժեշտ է հրատապ քայլեր ձեռնարկել, որպեսզի մեր խոշոր բիզնեսին, խորհրդատվական ընկերություններին պատմենք այն տեխնոլոգիական հեղափոխության մասին, որ այսօր տեղի ունենում աշխարհում, եւ փորձենք այնպես անել, որ մեր ընկերությունները ոչ թե վերջում, այլ սկզբում օգտագործեն այս տեխնոլոգիական հնարավորությունները։ Դավիթ Յանը իր խոսքին կասի, բայց ես այդ առաջընկնելով ասեմ, որ արհեստական բանականությունը իր նշանակությամբ համեմատվում է ոչ թե օրինակ էլեկտրականության գյուտի կամ ինտերնետի հետ, այլ գրերի գյուտի հետ, այսինքն շրջադարձային նշանակություն ունի թե տնտեսության, թե մարդկության համար։ Մեր համար այս կոնֆերանսը կարևոր է նրանով, որ ինքը համընկնում է մեր տնտեսական քաղաքականության գլխավոր նպատակի հետ, դա աշխատանքի արտադրողականության բարձրացումն է, եւ արհեստական բանականությունը բոլոր միջազգային խորհրդատվական գիտական կենտրոնների կողմից համարվում է արտադրողականության խթանման հզոր գործոն։ Ես կոչ եմ անում, որպեսզի մեր բիզնեսը այս կոնֆերանսին վերաբերվի որպես լավ հնարավորություն արտադրողականությունը բարձրացնելու, ուղղված քայլեր ձեռնարկելու, լավ հնարավորություն մոդեռնիզացիայի եւ ընդհանրապես աշխարհի մակարդակում մրցունակությունը բարձրացնելու ուղղությամբ։ Պետք է օգտվելով առիթից ասեմ, որ անցաչափած կառավարությունը նաև ընդունել է մի ծրագիր, որով մենք ընկերություններին, տրադիցիոն ընկերություններին օգնում ենք թվային տրանսֆորմացիայի, այդվում նաև արհեստական բանականության գործիքները իրենց ընկերություններում կիրառելու համար սուբսիդավորվող վարկերի եւ դրամաշնորհների շնորհիվ։ Դա վերաբերվում է նույնիսկ խոշոր ընկերություններ, ովքեր մեծ չափի ներդրումներ են անում իրենց թվայնացման եւ արհեստական բանականության գործիքների ներդրման համար։ Այնպես որ, բայց նաև կանչենք խորհրդատվական ընկերություններին, որոնք նաև այս հանդիպումից կարողանան տեսնել իրենց համար նոր հնարավորություն խորհրդատվության ոլորտում, սովորեն արհեստական բանականությունը բիզնեսում ներդնելու նոր տեխնոլոգիաները եւ այնուհետեւ ներդնեն բիզնես տարբեր բիզնեսներին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր կարևոր են համարել այսօրվա մեր կոնֆերանսը եւ եկել են մեր հրավերով, եւ ես հույս ունեմ, որ այս հանդիպումից մենք բոլորս կտանենք շատ նոր գիտելիքներ եւ նոր որոշումներ, ես կասեմ նույնիսկ։ Շնորհակալություն։